Պետք է փոխենք ջրի նկատմամբ մեր վերաբերմունքն, այս մասին հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա գտնվելով ջրային կոմիտեի ձևավորման 25-րդ տարեդարձին նվիրված միջոցառմանը։ Մենք խնդիր պետք է դնենք, որ Հայաստանում չոռոգվող գյուղատնտեսական նշանակության հող ոչ միայն պետք է չլինի, այլև տարբեր նշանակության այլ հողեր պետք է դառնան այգիներ, այսօրվա Հայաստանում այդ ջրային ռեսուրսը կա, նշել է վարչապետը։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման կենտրոնից հայտնում են, որ ՍՇՎ-ով պայմանավորված հիվանդությունը նախորդ շաբաթվա համեմատ գտնվում է գրեթե նույն մակարդակի վրա, իսկ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ ցածր է 1.8 անգամ։ Հայաստանի Հանրապետությունում շրջանառվում են ռեսպիրատոր սիցինտիալ վիրուսի, ռինովիրուսի, պարագրիպի և այլ հարուցիչներ։ Ֆինանսների նախարարությունից հայտնում են միջազգային հեղինակավոր S&P Global գործակալությունը վերանայել է Հայաստանի վարկանիշի եռանկարը, դարձնելով այն դրական և հաստատել է վարկանիշը BB մակարդակում։ Իլհամ Ալիևն ընդունել է Իրանի ճանապարհների և քաղաքային զարգացման նախարար Ֆարզան Էսադեգի գլխավորած պատվիրակությանը։ Ալիևն ընդգծել է, որ Ադրբեջանի և Իրանի կողմից համատեղ իրականացվող նախագծերը այն հնարավորություններ կբացեն ինչպես երկու երկրների, այնպես էլ տարածաշրջանի համար։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, որ Վլադիմիր Պուտինն արդեն սկսել է երրորդ համաշխարհային պատերազմը։ Ես կարծում եմ, Պուտինն արդեն սկսել է այն հարցային, որքանով կարող է նա գրավել այս կամ այն տարածքները։ Ռուսաստանը ցանկանում է բերել իր ճակերտավոր խաղաղությունը և փոխել մարդկանց կյանքը, որ նրանց դուր է գալիս, ասել է նա։ Հայաստանի Հանրապետությունն առաջին անգամ կընդունի սպորտային հրաձգության Եվրոպայի մեծահասակների առաջնությունը։ Առաջնությանը կմասնակցեն 40 երկրների պատվիրակություններ, այդ թվում 450 մարզիկ և մարզիչ, ինչպես նաև շուրջ 150 պաշտոնական ներկայացուցիչ, կխաղարկվի մեդալների 70 հավաքածու։